Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմիծյան Հայաստան հարուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, Սերվա Ծրագիրն է, Սևրի դաշնագրավ Թուրքիա Միացյալ Անկախ Հայաստանն էլ Աջինյանչել, 1992 թվականի հունիսի 21-ին դավադիր գրակոցների զոհատարալ Արցախահերոս Լեոնիդաս Գալդյանը, Երևանը Բաքվա համապատասխան շրջանակներին հորդորումա չխեղաթ հյուրել պատմական փաստերը, Չինաստան հայկական մշակութային ժառանգության պահպանության խնդիրն բարձրաձայնել, Շիրվանը պատմության հիմնահարցեր աշխատաժողով, Չեսար Օրբելյանի պալատ դիպեղումն են պրծալն, գրքի մեջի ներկացված են Արցախա հուշարձանների նկատման Բաքվա վայրագություն են։ Սևր ստորագրվալ թուրքական դաշնագիրը վերավ ճանաչվելան է Միացյալ ու Անկախ Հայաստանը, ասալ Արմենակ Աբրահամյանը, սրանավ ըստ ուրան մզետի բարենպաս պայմանը են ստեղծվալ ու մունք հնարավորություն ունեցալ Արեմության Հայաստան իրականացված ցեղասպանությունը ետ արդարություն ապահովինք հայության նկատմամբ, Հայաստան արևել քալեգիոնի ձևավորումից իվեր կամավորեն արդեն շատ լավ հասկացալն վեր, միջազգային պայմանագրերն ու խոստումնեն իրականությունը տորնում մենակ զենքի ուժապ։ Ըստ Սևրի դաշնագրի վերին հաջորդալնախագահ Վիլսոնի իրավարար վճռին, Հայաստանը տարածքը պիտի ընդգրկար մոտ 160 000 կիլոմետր քառակուսի ներառյալ Արցախը, բայց ակնհայտալարվեր ընդդեղ իրավիճակը մեծապես պայմանավորված է իլեր Ռուսաստանա ու Քեմալական Թուրքիայի հարաբերություններով։ 1992 թվականի հունիսի 21-ի Մարտակերտաշրջանի Տոնա Շենշենին կողքին դավադիր գրակոցների զոհատարալ Արցախահերոս Լեոնիդ Ազգալդյանը, Լեոնիդ Ռուբենի Ազգալդյանը, ֆիզիկոս, ռազմական գործիչ, Արցախյան ազատամարտի հերոսացնվալ 1942 թվականին Թիֆլիս Կամոյից տեղափոխված Ռուբեն Ազգալդյանի ընտանիքում, 1947-1950 թվականին սվերալ Երևանա Մռավյանի անվան շկոլումը, 1960 թվականին ընդունվալ Մոսկվին Լոմոնոսովի անվան համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետ, շտող հետագայում տեղափոխվալ Երևանա Պետական համասանի համապատասխան ֆակուլտետը ու այն փայլուն ավարտել ռադիոֆիզիկա մասնագիտությամբ, գործարար ժողովրդական տնտեսության տարբեր բնագավառներում զբաղվել պլանավորման մեթոդաբանությամբ ու կառավարման համակարգերի ավտոմատացման խնդիրներով, գիտական ուսումնասիրությունների ավտոմատացված համակարգի հարցերով, տարբեր ժամանակաշրջաններում զբաղեցրալ պետ պլանի հաշվողական կենտրոնում լազերային տեխնիկայի գիտարտադրական միավորումում, էներգիա գիտարտադրական միավորումում ու ատոմային էլեկտրակայանների համամիութենական գիտահետազոտական ինստիտուտի Երևան մասնաճյուղի համակարգային ծրագրավորման ու հաշվողական տեխնիկայի գծա բաժնի վարչի պաշտոնը։ Ղարաբաղյան շարժման սկզբնավորման օրից Ազգալդյանը որպես ռազմական առաջատար գործիչ մասնակցել ազգային ազատագրական պայքարին, գործուն դերա ունեցել ազգի սրբազան իղձերն ու արժանապատվությունը ամեն տեսակի ոտնձգությունները զենքը ձեռքին պաշտպանելի գործերում։ 1990 թվականի փետրվարից Վարալա անկախության բանակի հրամանատարությունը կազմակերպել է մի շարք շրջաների ու հատկապես Վարդենիցի ինքնապաշտպանությունը, մասնակցել ազատագրական մարտերի, այդվում հատկապես Նյուվադիա առաջին գրոհին, իսկ մայիսի 27-ին Կայարանի ու Սովետաշենի Արյունալիսա դրանքանի ետը ծրագրավորալ ու իրականացրել խորհրդային պատժիչ զորքերի Երևան ներթափանցման խոչընդոտումը, Ազգալդյանը հետագայում իր ճակատագ իր ամբողջությամբ վերջնականապես կապել Արցախա ազատամարտին նհեց, սկզբում գործելավ Շահումյանի, հետո էլ Մարտակերտաշրջաններում։ Արցախա ազատամարտին թայզաթափ հաղորդելու նպատակ ավել 1995 թվականի հունիսին ուրա միացալա Վլադիմիր Բալայանին ջոկատը, որպես Արցախյան թև ու Հովսեփ Հովսեփյանի ու Արմենակ Աբրահամյանի հետ միասին ինքը ստեղծել ազատագրական բանակ, ռազմական կազմակերպություն վերը թեկուզ մենակ Հայաստանն Արցախ սփյուռք ճիգերի համադրման իմաստով, նոր որակալալ հայ ժողովրդի գոյամարտին ծառայագրված շարժումների շղթայում ու որի գլխավոր հրամանատարը մնացալ մինչև իրեն կյանքին վերջը։ Կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունը պաշտոնապես հերքում է Բաքվա տարբեր մեդիա հարթակներում տեղ գտած հրապարակումն են, թե իբրև Արևելյան Հայաստան ու Բաքվի միջև համանացած հատվածներում գտնվող հայկական պատմության ու մշակույթի անշարժ հուշարձանների ամրակայման, օրոգման ու վերականգնման գործերը աղվանական հետքերի վերացման նպատակն հետապնդում։ Նմանօրինակ լրատվությունը ակնհայտ սոտ է, պատմական փաստերը կեղծելի Բաքվի մանիպուլյատիվ քաղաքականության հերթական դրսևորում նշված է հաղորդագրության մեջին։ Նախարարությունը հրապարակալային եկեղեցիների ցանկը վերնորոգվում են կամ նորոգվելու են, Տավուշան մարզի Գիրան Չենի եկեղեցին կառուցվել 19-րդ դարում տեղական կոպտատ աշքարից ու եռանաբազիլիկ հայկական եկեղեցիա, պահպանվալուն հայկական ինելու փաստը հաստատող հարավային ավանդական պատուհանի վերևի հատվածում պահպանված արձանագրությունը կառուցման տարեթվով, իսկ դրանից առաջ էլ նաև հայերեն արձանագրությունը, Տավուշան մարզի ոսկե պարիսպ Աստվածածին կենտրոնագմբեթ եկեղեցին կառուցվել 7-րդ դարում, այն պատկանում է հայկական վաղ միջնադարյան եկեղեցական ճարտարապետության մաստարայա տիպ կառույցների
Լենին, ոսկե պարի վաղ միջնադարյանի գեղեցին հիմնական վերանորոգման ենթարկվել 1975-1977 թվականներին, բայց մթնոլորտային դեղումների արդյունքում առաջացած խոնավության ներթափանցումից եկեղեցու տանիքածածկերը քայքայվել անցած կասալերը վնասվել։ Շիրական մարզի երերույթի վաղ քրիստոնեական տաճարը վեր է նույնպես հայտնվել Բաքվի տեղեկատվական քարոզչության թիրախում ու պատմական կեղծ պնդմամբ ներկայացվել իբր թաթուրքական կոթող, ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության նախնական ցանկում ու Եվրոպան Օստրիայի ամենավտանգված մշակութային կոթողների ցանկումն է։ Գերտերշությունը Բաքվի համապատասխան շրջանակներին հոր դորոմաչախեղա թյուրել պատմական փաստերը, ինչպես նաև ապահովել Բաքվի վերահսկողության տակ գտնվող հայկական պատմամշակութային հուշարձանների պահպանումը, մասնավորապես ապահովելով նաև միջազգային դիտորդական առաքելության այցերը Արցախատարածքում գտնվող հայկական հուշարձանների մշտադիտարկման նպատակով։ Չինաստանի ժողովրդական հանրապետության Ցինդաո քաղաքում տեղի ունեցել Ասիայի մշակութային ժառանգության դաշինքի խորհրդի երկրորդ նիստը, որպես հիմնադիր երկիր նիստի մասնակցան է մեր երկրի պատվիրակությունը։ Մեր պատվիրակության ներկայացուցիչ մասնակից երկրների ուշադրությունը հարավիրյալ հազարամյակների պատմություն ունեցող հայկական մշակութային ժառանգության շարունակական ոչնչացման, ինքնության աղավաղման ու յուրացման բազմաթիվ դեպքերի իրա։ Ընդգծվալ մշակութային ժառանգության պաշտպանության հարցում միջազգային մեխանիզմների համապատասխան ներդրում ՅՈՒՆԵՍԿՕ-ի կարողությունների մեծացման անհրաժեշտությունը։ Այս համատեքստում շեշտվել նաև ՅՈՒՆԵՍԿՕ 1954 թվականի Հաագայի կոնվենցիայի ամբողջական ու արդյունավետ իմպլեմենտացիայի կարևորությունը, հարկանշել վեր Բաքուն բազմիցս տարբեր հարթակներում հայկական մշակութային ժառանգությունը փորձման ներկայացնել աղբանական։ Գիտությունների ազգային ակադեմիայում սկսվալա Գեղար գիտավելոցական հիմնադրամի նախաձեռնությամբ անցկացվող Շիրվանի պատմության հիմնահարցեր աշխատաժողովը։ Նպատակն է գիտնականների կողմից իրականացված ուսումնասիրությունների հիման իրան բացահայտել պատմական Կովկասյան տարածաշրջանի իրական ժառանգությունը, զրոյացնել Բաքվի իշխանությունների տարածաշրջանում հազարամյա մշակույթի պատմություն ունենալի կեղծ պնդումներ։ Թեման պատահական չի ընտրված, որովհետև Վեշմինին հետ գաղտնիք չէ Բաքուն սա հնարավոր ու անհնար գործիքներով գրպանում, գողանում ու յուրացնում հարևան ազգերի ու պետությունների պատմությունը մշակույթը փորձելով ստեղծել սեփական պատմություն տրահանետի տրամադրելա բավական իմաց միջոցն է։ Շիրվան պատմաշխարհագրական առումով սոր գտնվում է Բաքվի վերահսկողության տարածքում, բայց այն ժառանգությունը վերդարավ ստեղծված այդ տարածաշրջան մուղղի մաստա, որը վառնչություն չունի ադրբեջանցի կոչող եզրույթին հետ։ Ասալա Գեղատ գիտավելուցական հիմնադրամի տնօրեն Ռոբերտ Ղազարյանը գիտաժողովի մեկնարկի օրը նույնպես խորհրդանշական է, որովհետև 2000 թվականի ծունիս 20-ը միավորված ազգի կազմակերպության որոշմամբ նշվում որպես փախստականների համաշխարհային օր։ Վայոց Ձորի մարզի Եղեգիս համայնքին Հորս Շենում գտնվող Իշխան Չեսր Օրբելյանի Պալատինոկից եկեղեցու տարածքում իրականացվող պեղումն են բրծալն։ Հողաշերտից մաքրվալն պալատի ու հարակից եկեղեցու ավերակն են, պեցվալն կառույցների հիմքերը, ներքուստ ու արտաքուստ հայտնաբերվալն քանդակազարդ ու սրբատաշ մխելա կարևոր շինաքարեր։ Սյունախալիսխները զուգահեռ իրականացվալն չափագրման ու հուշարձանախմբի վերականգնման նախագծի պատրաստման գործեր։ Պեղումներին վախտը հայտնաբերվալա հնագիտական մխելա գոտածոնե Պեցվալա եկեղեցու ավերակների իրան կատարված իրեք տասնյակ ուշագրավ մանկական թաղումն է։ Վանդալիզմի պետական քաղաքականությունն Ադրբեջանում կիրքնատյուս եկալ վերում ներկայացված են Արցախա պատմամշակութային հուշարձանների նկատմամբ Բաքվա վայրագություն են։ Կիրքը հրատարակվել է Կրասնադարի երկրամասի Հայկական ազգային մշակութային ինքնավարության Արցախ էթնոմշակութային կենտրոնի մեկենասությամբ։ Կրքին շնորհանդես է տեղի ունենալու առաջիկայում։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այսքան ենք նախատեսել, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։